Խաչատրյան, ուզում եմ հարցնել Վենսի այցից նրա մի հայտարարությանը, ուզում եմ դուք անդրադառնաք, խոսեց, երբ հարց հնչեց, թե TRIPP-ի ներդրումները ինչքան են կազմելու, ըստ էության ինքը արձագանքեց, ես ուզում եմ կարճ ուղիղ ասել, մեջբերել, որ իր կարծիքով խնդիրը փողը չի, մեծ հետաքրքրություն կա ծրագրի նկատմամբ և հարցը այստեղ այն է, որ խաղաղության գործարքը հաջողությամբ հաջորդ փուլ տեղափոխվի և ինքը նշեց, մեջբերեմ, ինչպես անենք, որ վարչապետը կարողանա կենտրոնանալ ապագայի վրա։ Ես գիտեմ, որ ընտրություններն են առջևում, այդ մասին չեմ ուզում խոսել, բայց եթե իմ աջակցությունը ինչ-որ բան նշանակում է, ապա նա անշուշտ ունի այդ աջակցությունը։ Նա մի մարդ է, ով կարող է երկարատև գործընկերություն կառուցել, որպեսզի նման ծրագրերը գլուխ գան։ Սա մի գիշերում գլուխ եկած բան չէ և այլն։ Հիմա ես, դուք լսեցիք իր հայտարարությունը, ես ուզում եմ սրա վերաբերյալ ձեր գնահատականը, խնդրում եմ ասեք, պարոն Խաչատրյան, ինչպես է գնահատում այս հայտարարությունը և ինչ ազդակներ կա այստեղ։ Եթե կարելի է, ես մի քանի խոսքով անդրադառնամ ընդհանրապես այցին, այնուհետև պատասխանեմ հարցերին, լավ։ Իհարկե, ցանկալի կլիներ, որ այս ճեպազրույցը լիներ Վենսի Բաքու այցելությունից հետո, բայց քանի որ հետաքրքրությունը կա, հիմա խոսենք, հետո առիթ կընձեռնենք։ Չմոռանանք, որ Դավոսում Թրամփը հանդիպել էր Ալիևի հետ, Փաշինյանի հետ չէր հանդիպել, հետևաբար Ալիևի հետ ինքը ավելի լուրջ խոսակցություններ ուներ և ես կասկածներ ունեմ, որ Վենսը Բաքվում ավելի լուրջ հարցեր կքննարկի, քան թե ինչ քննարկել է Հայաստանում։ Ինչը զարմանալի չի, որտեվ հաղթած ղեկավարի հետ են լուրջ հարցեր քննարկում, պարտվածի հետ ոչ։ Մյուսը, այս իշխանությունները հավատարիմ են մնում իրենց զեղծարարությանը, այդ գործելաոճին։ Չմոռանանք, որ օգոստոսի 8-ի թուղթը, որը ստորագրվել էր, դա երկկողմանի համատեղ հռչակագիր էր Ալիևի և Փաշինյանի միջև, որը արվել էր Թրամփի ներկայությամբ, բայց Փաշինյանի կայքի վրա, հիմա չգիտեմ փոխել են թե չէ, ներկայացնում են, որ դա եռակողմ հռչակագիր է։ Ակնհայտ է, որ փորձում էին խաբել, տենց պատահական սխալ չի լինում, թարգմանության այդպիսի սխալ չի լինում, որտեղ մի բան է եռակողմ հռչակագիր, մի բան է երկկողմ հռչակագիր, մի բան է, որ երեք համարժեք ստորագրություն են, մի բան է, որը գրված է, որ Թրամփի վկայությամբ կամ ներկայությամբ են ստորագրել։ Նույնը տեղի ունեցավ երեկ այդ ներդրումներ բառի հետ կապված։ Վենսը ներդրում բառ չի ասել, որ հիմա մեր որոշ հայրենակիցներ անտեղեկությունից կամ, լավ, սենց ասեմ, կանխավարկածը պահելով ազնվության, անտեղյակությունից վարդագույն օպտիմիզմով են համակվել, որ հեսա Միացյալ Նահանգները 9 միլիարդի ներդրում կկատարեն, ոմանք նույնիսկ ավել են, առաջ են գնում, ասում են 9 միլիարդի օգնություն կստանանք, և չեմ զարմանում, որ բաժանում են 3 միլիոնի, ասում են, օ, դե մարդան վրա 1.7 միլիոն փող է գալիս։ Դուք ընդհանրապես դրական բան Ընդամենը խոսքը գնում էր ընդամենը առևտրի մասին և ավելի շուտ էներգետիկ բնագավառում, այսինքն 5 միլիարդի առևտրի պոտենցիալ կա հիմնական էներգետիկ բնագավառում, 4 միլիարդը վառելիքի գնման, սպասարկման, որովհետև ակնհայտ է, որ եթե ատոմակայանը կառուցվում, այդ վառելիքը պետք է գնվի, պետք է օգտագործվի և վերամշակված վառելիքը պետք է դուրս տարվի։ Բայց այս իշխանությունների թարգմանությունը գոնե եթերով գնացել է ներդրում։ Ինքը ներդրում բառ չի օգտագործել։ Մյուսը, Վենսի այցելությունը պետք է օգտագործվեր ազգային և պետական քաղաքական նպատակներն առաջ տանելու համար։ Այսօր մենք, մեր երկիրը, մեր ժողովուրդը ինչ խնդրի առաջ է կանգնած։ Առաջին, ադրբեջանական զավթիչ ուժերը Հայաստանի Հանրապետության տարածքում են։ Եվ պետք էր դիմել Վենսին, խնդրելով ամբողջ ազդեցությունը կիրառել, որ Ադրբեջանը իր զավթիչ զորքերը հանի։ Չի կարող լինել խաղաղություն, երբ զավթիչները քո տարածքում են։ Ադրբեջանը շատ լավ գիտի, որ ինքը սահման է խախտել և սահմանազատումը այդ այն գործիքը չի։ Սահմանազատումն ասում են, դե չգիտենք, կամ սահմանները գիտենք, բայց եկեք հարմարացնենք, օպտիմալացնենք կամ վերջնականապես որոշենք։ 240 կիլոմետրը դա ընդամենը մի միլիմետր չի կամ 10 մետր չի, որ դու սահմանազատման գործընթացում կարգավորես։ Մյուս խնդիրը Հայաստանի ապաշրջափակման հարցը։ TRIPP-ը, երկաթուղին, նույնիսկ եթե ոսկուց կառուցվի ռելսերը, իսկ խողովակաշարի, գազամուղի, նավթամուղի պլատինից կառուցվի, միևնույնն է, դա չի ճեղքում Հայաստանի շրջափակման հարցը։ Որպեսզի Հայաստանի շրջափակումը ճեղքվի, անհրաժեշտ է, որ Հայաստանը Նախիջևանով նույն պայմաններով, այսինքն անխոչընդոտ անցման front office, back office-ով, կարողանա, հայաստանցիները կարողանան Ագարակից հասնել մինչև Երասխ կամ Երասխից իջնել մինչև Ագարակ։ Եվ էլի նույն պայմաններով անխոչընդոտ անցման իրավունք ունենան Իջևանից դեպի Ղազախ և հետո դեպի արևելք կամ դեպի հյուսիս։ Մյուս խնդիրը Արցախի խնդիրն է։ Ակնհայտ է, որ ինչ խաղաղություն, որ խաղաղություն չի կարող լինել, քանի դեռ Ադրբեջանը Արցախի Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարությանը որպես պատանդ պահում է և դատապարտում է լավ, երկար ժամկետներով բանտարկության։ Չնայած հասկանալի է, որ ցմահ և 20 տարի նույնն է։ Եվ վերջապես, այսինքն պետք է խնդրել, որ Միացյալ Նահանգները իրենց ազդեցությունը օգտագործեն, որպեսզի մարդիկ ազատ արձակվեն։ Մյուսը Արցախում գտնվող հայկական, կրոնական, պատմամշակութային ժառանգության պահպանումն է։ Ակնհայտ է, որ Ադրբեջանը քարերի դեմ չի կռվում, Ադրբեջանը կռվում է պատմության դեմ, փորձում է նենգափոխել պատմությունը, քանդելով եկեղեցին, վաղը մյուս օրը կարող են ասեն, այստեղ հայկական հետք չի եղել, հայերը քոչվոր են եղել, եկան, անցան, գնացին։ Եվ վերջապես արցախցիների վերադարձի իրավունք, սա մարդու իրավունքների հարց է։ Մարդիկ իրավունք ունեն վերադառնալ իրենց հայրենիք և ցանկացած ազգային իշխանություն այդ հարցը բարձրացած կլիներ, ինչը Միրզոյանը ակնարկեց գերիների մասին խոսել։ Վստահաբար, որ ոչ։ Կարող ես շատ բան խոսել, բայց նայած ոնց ես խոսում և ինչ բառամթերք ես օգտագործում։ Նույն օգոստոսի 8-ին, նույն օգոստոսի 8-ին, երբ Թրամփն ասում էր 23 քրիստոնյա գերիներ, հիշում ենք Փաշինյանի արձագանքը։ Ինչ վերաբերում է դրական բանին, իհարկե, 35 տարվա դիվանագիտական հարաբերությունների մեջ սա ամերիկյան ամենաբարձրաստիճան այցն էր Հայաստան, պետք է որ ցույց է տալիս, որ հայ-ամերիկյան հարաբերությունները արդեն 35 տարի կայուն աճ են արձանագրում, բայց այցից պետք է ստանալ լավագույն։ Հիմա վերադառնալով ձեր հարցին։ Այդ հայտարարությունը և ինչ ազդակներ կան այդտեղ, ինչ մեսիջներ կային այնտեղ։ Ընտրություններով, երբ իշխանությունը փոխվի, Միացյալ Նահանգները և Միացյալ Նահանգները, բոլոր երկրները կճանաչեն ընտրությունների արդյունքները, անկախ նրանից, թե ինչ են ասում ընտրություններից առաջ։ Բայց ակնհայտ է, որ այս իշխանությունները փորձել են Վենսի այցը օգտագործել ներքաղաքական նպատակների համար, նաև նենգափոխելով իր խոսքերը։ Ինչ բայց մի հատ Դե օրինակ մարդը չի ասել ներդրում, իրանք ասում են 9 միլիարդի ներդրում։ Այս մաս, այս կոնկրետ այս մասը ինչ են արել, որ ներքաղաքական օրակարգով են փորձել։ Դա այսինքն ամերիկացիները 9 միլիարդի ներդրում են կատարել և մենք լավ ենք ապրելու, դա ներքաղաքական ազդեցություն չի ունենալու։ Իմ կարծիքով ունենալու է։ Էներգետիկ մասի մասին մի հատ հարց հարցնեմ, հարց տամ, այս մոդուլային ատոմակայանների մասին որ խոսում են, դա մոդուլային ատոմակայանների մասին որ խոսում են, դա փորձարկված բան է, եթե Google-ում ես գտնում ես ոչ մի նորմալ երկիր դա չի օգտագործել։ Ինչ է դա նշանակում դրա մասին։ Էներգետիկայի հետ կապված շատ ավելի լուրջ խնդիրներ կան, երբ Հայաստանը միանա Ադրբեջանի էներգետիկ ցանցին, ինչի մասին որ իմ հարցին ի պատասխան ասաց Նիկոլ Փաշինյան, մենք էներգետիկ կախվածության մեջ ենք ընկնելու։ Հիշեցնեմ, Ադրբեջանի էներգետիկ շանտաժը, ոչ թե շանտաժ, Հայաստանի դեմ էներգետիկ պատժամիջոցները, որը պատերազմի և հաղթանակի տարիները ցավոք հիմա կոչվում են ցրտի և մթի տարիներ, և հիշենք Ադրբեջանի էներգետիկ շանտաժը մանավանդ հարավային Եվրոպայի որոշ երկրների նկատմամբ։ Ինչ վերաբերում է մոդուլային ատոմակայաններին, իրա գաղափարն ինչ է, փոքր սարքում ես, հետո գցում ես, հետո ավելացնում ես, ավելացնում, ավելացնում ես։ Ես միջուկային էլեկտրականների մասնագետ չեմ, չնայած կրթությամբ ֆիզիկոս եմ, բայց գիտեմ, որ դրանք լայնորեն փորձարկված չեն։ Լայնորեն փորձարկված չեն, բայց ճիշտ կլինի դրա մասին խոսել մասնագետների հետ, որովհետև մենք ունենք միջուկային անվտանգության վարչություն։ Պարոն Խաչատրյան, սխալի հետ կապված ներդրում բառի կառավարության աշխատակազմից պարզաբանել են, որ թարգմանիչը եղել է ամերիկյան կողմից։ Հետևաբար դա է վրայից գցում են։ Դա ձեզ համոզիչ է, թվում որ դա միտումնավոր չեն արել և դիտմամբ չեն ներդրում թարգմանիչը։ Դե կարելի էր ուղղել, որ ներդրում բառը չի օգտագործվել և ընդունված պրակտիկա է, որ թարգմանիչներին երբեմն մեղքեր են վերագրում։ Պարոն Խաչատրյան, այդ դեպքում թույլ տվեք հարցնել այդ 4 եւ Անդրադառնամ ձեր հարցին։ Դա ընդդիմության կողմից հայտարարություններ եւ գնահատականներ լսեցին, որ դա ուղիղ աջակցություն եւ ներքաղաքական միջամտություն է Հայաստանի ներքին գործերին։ Այս դեպքում էլ այդ հայտարարությանը նույն որակումն եք տալիս։ Նախ ում մասին էր հարցը։ Թուրքիայի արտգործնախարարը երբ որ խոսել է, դա Նախ Միացյալ Նահանգներ եւ Հայաստան հարաբերությունները համեմատել Թուրքիա-Հայաստան հարաբերությունները չի կարելի։ Թուրքիան Հայաստանի դեմ իրականացնում է ընդգծված թշնամական քաղաքականություն։ Հիշեցնեմ, որ Թուրքիան նմանապես գռեհիկորեն միջամտել էր Հայաստանի ներքին գործերին 2021 թվականի փետրվարի այս օրերին։ Սա խնդիրը դրանում, այսինքն Թուրքիայի միջամտությունը ուղղակի պարզ էր, գռեհիկ էր եւ գործնական։ Այստեղ Միացյալ Նահանգները ասացին, որ իրենք ցանկանային Փաշինյանի հետ աշխատել, բայց վստահ եմ, երբ ընտրությունները մի նոր իշխանություն ձևավորվի, այդ վստահությունը կանցնի նաև նոր Այսինքն իշխանություններին։ միջամտություն այստեղ չկա, պարոն Խաչատրյան։ Ես ասում եմ, մարդը փոխնախագահ իր ցանկությունն է արտահայտել։ Հիմա կարող ենք նաև գնահատել ինչ-որ մի ձևը։ Դիվանագիտորեն ասած ինքը իր դեմ չէր լինի, բայց վստահ եմ, որ եթե փոփոխություն լինի, նույն հաջողությամբ կխոսեն նաև նոր իշխանությունների հետ համագործակցելու մասին։ Չմոռանանք, որ իշխանությունները, Հայաստանի իշխանությունները ինչքան ջերմ էին Բայդենի ադմինիստրացիայի հետ, բայց Օսալիվանի, ուրեմն դիտարկմանը ի պատասխան ինչքան գռեհիկ պատասխանեց։ Պարոն Խաչատրյան, ինչ եք կարծում, ինչու է իրենց մոտ ձևավորվել Չեմ կարող իրենց մոտ ձևավորվածի մասին պատասխանել։ Ինչու են իրենք այն կարծիքին ձեր տպավորությամբ, որտեղ այստեղ ընդդիմություն էլ գուցե ունի իր անելիքը, որ այդ ծրագրերը կարող են շարունակել միայն Նիկոլ Փաշինյանը։ Նու միայն բառը չի օգտագործվել, բայց այն որ Հայաստանի իշխանությունները, Հայաստանի, նայեք, միջազգային հարթակներում մենք մինչև վերջերս երբեք Հայաստանի ներքաղաքական հարցեր չէինք բարձրացնում, որովհետև կար պարադիգմա դիկտատորական Ադրբեջան, ժողովրդավարական Հայաստան եւ Արցախի հարցում ակնկալվում էր, որ կլինի միջազգային հանրության աջակցությունը ժողովրդավարական Հայաստանին, դրա համար մենք չէինք խոսում։ Իշխանությունները, որտեղ նստում էին, թառն առնում եւ սկսում են իրենց գովել եւ փնովել ընդդիմությանը։ Ձեր հարցին պատասխան, այո, ես կարծում եմ պետք է ակտիվացնել շփումները թե Միացյալ Նահանգների, թե այլ գործընկերների հետ մեր դիրքորոշումը ավելի հստակեցնելու համար։ Պարոն Խաչատրյան, նաև 9 միլիարդը ինչի մասն է, ես ճիշտ Նայեք, խոսքը գնացել է այն ընկերություններին ամերիկյան, որպեսզի այսինքն Հայաստանից պետք է գնանք, մի հատ բացատրեք էլի, նաև որպես Տեսեք, 4 միլիարդը խոսքը գնում էր պարզ, վառելիք գնել, շահագործել, հետ ուղարկել։ Այո, միջուկային վառելիք, այսինքն փողը տուր առ։ Մյուսը, այն 5 միլիարդը դա պոտենցիալն է, բայց հիմնականում խոսքը գնում էր ատոմակայանի մասին։ Ձեր գործընկերը որ հարցրեց մոդուլյար ատոմակայանի մասին, իմ սուբյեկտիվ ընկալումով խոսքը գնում էր, թե ինչքան կարժենա այդ ատոմական կառուցելը կամ էներգետիկ ոլորտում համագործակցությունը, բայց Վենսը չի ասել, որ Միացյալ Նահանգները, Միացյալ Նահանգների մասնավոր ընկերությունները ներդրում կկատարեն 5 միլիարդի։ Լավ, այսինքն կստեղծեն 5 միլիարդի արտադրամիջոցներ, կստեղծեն 5 միլիարդի նոր աշխատատեղեր եւ այլն։ Հին ատոմականը նորով փոխարինելու խնդիրն է գալիս։ Բայց բայց փողը, այո, փողը Հայաստանը պետք է վճարի։ Իհարկե Հայաստանը պետք է վճարի, վայելով։ Դա մարդասիրական օգնություն չէր, դա տեխնիկական աջակցություն չէր, դա պարզ բիզնես գործարք։ Պարոն Խաչատրյան, Ի դեպ, կներողություն եմ խնդրում, նույն անալոգիան ունենք ինչ որ բանը, դրոնները, անօդաչու թռչող սարքերը։ Իհարկե շատ լավ է որ գնել են, հետախուզելու։ Հետո չէ, պետք է գնեն դեռ։ Ես մասնագետ չեմ դրա։ Հա, իրան գնեն դեռ։ Պետք է գնեն, այո, բայց Միացյալ Նահանգները էական ռազմական աջակցություն է ցույց տալի Ադրբեջանին։ Իհարկե ասում են դա Իրանի դեմ է ուղղված, բայց ամեն դեպքում ստեղ էլ մենք պարիտետը չենք տեսնում եւ դրա համար էի ասում։ Բաքու կատարած այցից հետո ավելի պարզ կդառնա։ Դե ձեր ակնարկը բա խաղաղություն է, դուք էլ ծիծաղեցիք, ես էլ, որովհետև չի կարող լինել խաղաղություն, երբ թշնամին քո տարածքում է, անընդհատ միջամտում է քո ներքին գործերին։ Բայց իմ կարծիքով, ներողություն եմ խնդրում, իմ կարծիքով, ոչ թե իմ կարծիքով, այսինքն Վենսը չի ասել, որ մենք պատրաստ ենք հաշիվը փակելու։ Պարոն Խաչատրյան, TRIPP-ի հետ կապված քննարկումները Ռուսաստանում շարունակվում են եւ Ալեն Սիմոնյանն էլ քիչ առաջ ասաց, որ այնտեղ եւս խոսվել է այդ մասին, երբ ինքը Ռուսաստանում է եղել, եւ հիմա Ռուսաստանի Հայաստանի փոխարտգործնախարարը կրկին խոսել է այդ մասին եւ ասել է, որ պետք է իրենք մասնակցություն ունենան, խորհրդակցություն անեն, քննարկեն այս թեմաները, արդեն որ երրորդ անգամ հարցը հնչում է իրենց կողմից։ Այսինքն այս հարցում համաձայնության չեն գալիս եւ իշխանությունն ասում է, մենք չենք պատկերացնում, թե Ռուսաստանը ինչպես պետք է ներգրաված լինի։ Խնդիրը տեսեք ինչում է, որպեսզի ենթակառուցվածքը լինի ոչ թե կռվախնձոր, այլ միավորող գործոն, շահագրգիռ կողմերը պետք է ենթակառուցվածքում ներգրավված լինեն։ Եվրամիությունն էլ էր այդ տարի, որ իրանք կցանկանային մասնակցել, բայց պատասխանը մենք տեսանք։ Հայաստանի իշխանությունները միշտ կարողացել են Իրանի հետ առանձնաշնորհյալ հարաբերություններ ունենալ, նույնիսկ Միացյալ Նահանգներ Իրան հակասությունների ամենագագաթնակետից։ Այդտեղ մենք դա չենք տեսնում, մյուս խոսակցությունը, որը կար, դա Իրանի հետ առևտրի պատճառով մաքսատուրքերի բարձրացումն է։ Այսինքն ակնհայտորեն դիվանագիտական այդ ճակատի վրա ձախողել են։ Մյուսը Ռուսաստանի ներգրավվածություն, Իրանի, Չինաստանի եւ այլն, դա առաջի հարցից պատասխանի տրամաբանության մեջ պետք է նայել։ Եթե խոսքը գնում է տրանսկասպյան միջանցքին կամ միջին միջանցքին միանալու մասին, որի նախաձեռնությունը Չինաստանին է պատկանում, գիտեք, Չինաստանից դեպի Եվրոպա եկող երեք միջանցք պետք է անել, հյուսիսայինը Ռուսաստանով, միջինը եւ հարավային։ Այդ դեպքում կարծում եմ, որ մյուս շահագրգիռ կողմերը նույնպես պետք է ինչ-որ չափով մասնակցություն ունենան, այլապես խնդիր ենք ունենա։ Նույնն էլ ատոմակայանի հետ կապված, էլի Գալուզին ասել է, որ մենք պատրաստ ենք արագ, այսպես ասած, այդ աշխատանքները սկսել, վերակառուցման եւ այլն։ Տեսեք, ատոմականը ինքը տեխնիկական, բացառապես միայն տեխնիկական խնդիր չի, էլի որ ես ասում եմ, ես մոդուլային ատոմականների մասնագետ չեմ, դա նախ եւ առաջ ատոմային էներգետիկա ունեցող երկրները էլիտար ակումբի անդամ են դառնում, եւ մենք չենք կարող մեր տեղը այդ էլիտար ակումբից զիջել։ Մյուսը զուտ պրագմատիկ նպատակներով, արևը ինչ ուզում ես արա, միևնույն է, ատոմականից գալիս է մեր էներգետիկայի 40%։ Հիմա մառախուղ է, վստահ եմ, արևային կանները շատ քիչ զորությամբ են կարողանում էներգիա գեներացնել, այնպես որ ես լսել եմ խոսակցություն, ա, մեզ պետք չի, վտանգավոր է, այն Խաչիկ Ստամբուլցյանը կամ ոչ օգտագետ գալեք։ Չեն կարող դա չունենալ։ Մյուս խնդիրը պետք է համապարփակ կոմպլեքս նայեն։ Վառելիքը ստացար, վերամշակեցիր, հետո ինչ ես անելու, ով է տանելու, ուր են տանելու, ինչպես են տանելու։ Եվ սա արտաքին քաղաքականության խոշոր գործիք է, խոշոր գործոն է, որը համապարփակ պետք է քննարկվի եւ տեսնենք քո ազգային անվտանգության եւ բարեկեցության տեսանկյունից որ տարբերակն է ավելի լավ։ Ռուսական ատոմականները կառուցում են ամենտեղ, Իրանի տարբերակը կա, Թուրքիան, որ ՆԱՏՕ-ի անդամ երկիր է, մի հատ կառուցում է, մի հատ էլ էին ասում պետք է կառուցենք, սա շատ ավելի բարդ վերլուծությունների խնդիր է, բայց տենց պարզ չի։ Բայց ասեմ, մոդուլայինները իրանք շատ փորձարկված չեն, մեր դեպքում մենք ունենք փորձարկված։ Եթե այս թեմաները սպառվել են, ես այլ թեմայով եմ ուզում հարց տալ։ Եվրոպական կողմը Ռուսաստանի համար հերթական պատժամիջոցների փաթեթն է մշակում, եւ եթե դրանք ուժի մեջ մտնեն, դա նաեւ ներառելու է Հայաստանում գործող Յունիբանկը։ Սա ինչ խնդիրներ կառաջացնի ըստ ձեզ Հայաստանի, Դե Հայաստանի տարբեր կազմակերպություններ են, չէ, եւ պատժամիջոցների տակ ընկել։ Նաեւ հանքարդյունաբերության բնագավառի կազմակերպություններ են պատժամիջոցների տակ ընկել։ Այստեղ Հայաստանը, գիտեք, մտել է խաղի մեջ, որը ինքը կարող է համ շահի, համ կորցնի։ Վերջի վերջում մեր այս տնտեսական աճը, որը մենք արձանագրեցինք 22-23 թվականներին, ինքը բացառապես ռուսական պատժամիջոցներով է պայմանավորված եւ այս ահռելի պետական պարտքով, որ կառավարությունը շալակել է, որը վճարում ենք մենք, մեր սերունդը, այլ ոչ թե ապագան։ 3, ուրեմն աշխատած 3 դրամից մեկը գնում է պարտքի սպասարկմանը։ Այնպես որ պետք է պատրաստ լինես նաև պատժամիջոցների։ Դրանից խուսափելու համար պետք է ունենաս կայուն տնտեսություն, որը զարգացման սեփական պոտենցիալն ունի եւ ինքը կարողանա ապահովի քո երկրի տնտեսական զարգացումը, այլ ոչ թե արտածին պատահական գործոններով պայմանավորված։ Պարոն Խաչատրյան, երբ ասում եք ամերիկյան կողմը Իրանի հետ առևտուրը, այսինքն մաքսատուրքերը բարձրացնելու բան, դա Հայաստանին էլ է վերաբերելու։ Դե կարծում կար այդ լուրերը կային, որ եթե այն երկրները, ովքեր Իրանի հետ առևտրով են զբաղված, այսինքն Իրանի հետ առևտրատնտեսական հարաբերություններ ունենք, իրենց մաքսատուրքերը 15-ից 20%-ով պետք է բարձրացնեն։ Լուրերը կան, շրջանառվում են։ Շրջանակներում ինչ որ ապրանքներ Հայաստանի տարածքով մտնում են ԵԱՏՄ անդամ այլ երկրների։ Հայաստանը ԵԱՏՄ-ի անդամ է, այո, բայց միևնույն դա էլ է խնդիրը։ Հիմա երկկողմանի, այսինքն Հայաստանը ԵԱՏՄ-ի անդամ է, բայց կարող է Տաջիկստանը կամ լավ, չգիտեմ, Ղազախստանը ոչ մի բան չի ծախում Իրան, Հայաստանը վաճառում։ Այնպես որ ԵԱՏՄ-ը նենց չի, որ կամ բոլորը ԵԱՏՄ-ով պետք է պատժվեն, կամ ոչ ոք, չէ, չեմ կարծում։ Կոնկրետ Հայաստանը նաև սահման ունի, չէ, սա էլ է խնդիր։ Պարոն Խաչատրյան, ներքաղաքական օրակարգին վերաբերող հարց, առաջիկա խորհրդարանական ընտրություններ են, խնդրում եմ ասեք, Դաշնակցությունը արդեն սկսել է կոնսուլտացիաներ այլ քաղաքական ուժերի հետ, նախընթաց շրջանում, այո, հայտարարվեց, որ սկսել եք հանդիպումներ, քննարկումներ, խնդրում եմ ամփոփեք այս պահի դրությամբ, որ քաղաքական ուժերի հետ եք համաձայնության եկել հնարավոր դաշինքով ընտրություններին մասնակցել։ Կա Դաշնակցության Հայաստանի կազմակերպության գերագույն ժողովի որոշումը, որի մասին վստահ եմ տեղյակ եք։ Կան կոնսուլտացիաներ, ավելի մանրամասն ես կառաջարկեի Գերագույն մարմնին դիմել, որովհետև դա Գերագույն մարմնի լիազորությունների հարց է, ես շարքային կուսակցական եմ։ Կարող եմ Կոմիտաս խմբի, կարող եմ մեր խմբի մասին ձեզ պատմել։ Այս պահի դրությամբ հստակ է, որ դաշինքով եք մասնակցելու։ Այո, Դաշնակցությունը կոչ էր անում մասնակցել խոշոր դաշինքներով և Դաշնակցությունը անում է այն, ինչը կոչ է անում անել ուրիշներին։